Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել ենք տեխնիկական գիտությունների դոկտոր, հելիոֆիկացիայի ծրագրի հեղինակ Վահան Համազասպյանի, բարև ձեզ, պարոն Համազասպյան։ Բարև ձեզ։ Պարոն Համազասպյան, կխնդրեի տալ այսօրվա շարժման ձեր գնահատականը։ Սիրով։ Այսօրվա շարժման հիմնական դրդապատճառը դա սոցիալական անտանելի վիճակն է, որով մեջ հայտնվեց մեր ժողովուրդը, մարդիկ հույս են տեսնում ապագայի հետ կապված և այս ամենի հիմքում տնտեսական այն ծանր վիճակներ, որ առաջացել է մեր անկախության տարիներին, մեր երեք նախագաների ոչ ճիշտ տնտեսական քաղաքականության պատճառով։ Հիմա մենք ունենք քաղաքական ճգնաժամ, որի հիմքում դրված է տնտեսական ճգնաժամը։ Այս վիճակից դուրս գալու համար պետք է մտածել, ինչ ծրագիր առաջարկել, ինչ ձևով մոտենալ խնդիրներին, որ կարողանանք դուրս գալ վիճակից։ Երկիրը գիտենք, որ գտնվում է պատերազմական վիճակում, ես պետք է ունենալ հզոր տնտեսություն, ռազմական արդյունաբերություն, ես պետք է ունենալ ժամանակակից տեխնիկա, տեխնոլոգիաներ, բայց մեր իշխանությունները տարան երկիրը գործանրար ճանապարհով և այսօր մենք քաղում ենք այն պտուղները, որոնք ուրեմն դրվել են Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի իշխանությունների օրոք։ Այսօր այս ամբողջ պորտքումը մարդկանց, իհարկե մեծ հույսեր են ներշնչում, մարդիկ պատրաստ են տեր կանգնելու իրենց երկրին, պատրաստ են չլքելու հայրենիքը և Հայաստանը։ Այս ամենը հիմա վեր է ածում պաշտոնների բաժանման, կուսակցական, ինչ-որ սովորական խնդիրների, բայց ես կարծում եմ, որ դա չի պատճառը, պետք է գտնել ելք։ Որն է ելքը։ Չինացիները այսպեսի մի ասացվածք ունեն, որ ամենաանելի վիճակում դեռևս մնում է 16 ելք։ Ես երեկ լսեցի վարչապետ Կարեն Կարապետյանի հաղորդումը արևային տեխնիկա զարգացման մասին։ Վարչապետը ներկայացրեց 50 մեգավատանոց արևային պաշտոնակատար ներկայացրեց 50 մեգավատանոց արևային էլեկտրակայանների խնդիր և ասաց, որ մտածել են նաև կուտակիչների խնդիրը, որը ռևոլյուցիոն փոփոխություն կմտցնի, Հայաստանը կմտնի 10 արևային տեխնիկայով զբաղվող լավագույն երկրների ցանկում։ Ես ուղղակի դա համարում եմ, որ անհեթեթ հայտարարություն, այնտեղ շատ մեծ սխալներ կան, վարչապետը չի տարբերում երիտական հոսանքի կուտակիչներ, դրանք ակումուլյատորներն են, և այն կուտակիչը, որ ինքը նկատում է, դա ջերմային էներգիա կուտակիչներն են, ես գիտեմ, որտեղից է գալիս այդ ուրեմն խնդիրը, և դա ոչ մի լավ բանի չի բերի։ Այսօր օգտագործել ոչ գիտական հիմնավորված փաստարկները, որպեսզի կարողանա մարդկանց նոր հույսեր ներշնչել, ես դրա հետ համաձայն չեմ։ Այսօր զանգեցի Սպիտակ, ինչպես են ուրեմն վերաբերվում վարչապետին, ասում շատ վատ, անտանելի վիճակը, տանել չեն կարող, որովհետև վարչապետի… Դուք վարչապետ եք ասում, չեմ հասկանում, Կարեն Կարապետյանի մասին եմ ասում։ Կարեն Կարապետյանի թողտվությամբ Սպիտակում քանդվեց մեքենաչինական մի հզոր գործարան, որ կառուցվել էր Նիկոլայ Ռիշկովի նախաձեռնությամբ Սպիտակի կենտրոնում, դա 14,000 քառակուսիմետր տարածքով մեքենաշինական գործարան, որտեղ կարելի էր ամեն ինչ արտադրել՝ տանկերից, ինքնաթիռներից, տրակտորներից։ Ես այնտեղ մտածում եմ հելոտեխնիկական սարքերի գործարան կազմակերպել և ստեղծել 5,000 աշխատատեղ։ Քանդելը, ուրեմն, կոնստիտուցիան թույլ է տալիս մարդկանց քանդել այն, ինչ իրենց սեփականությունն է։ Սպիտակները նամակ գրեցին պարոն Կարեն Կարապետյանին, նա պատասխանը այսպիսին էր, որ իրենցն է ինչ կուզեք կանել, մենք ոչինչ անել չենք կարող։ Սա գալիս է արդեն սահմանադրությունից, որտեղ իսկապես գրված է այդ դրույթը, որ սեփականատերը կարող է իր օբյեկտի հետ անել այն, ինչ ինքը ցանկանում է։ Մեր սահմանադրությունը գրելիս օգտվել են գերմանական սահմանադրությունից, որտեղ նույն բանը գրված է, որ սեփականատերը կարող է անել այն, ինչ ինքը ցանկանում է։ Բայց երկրորդ աբզացը կա, որ սեփականատերը պետք է այնպիսի բաներ անի, որոնք օգուտ տան
պետությանը եւ հասարակությանը։ Մեր մոտ այդ մասը հանված է, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի ուրվանից համանության մեջ այնպիսի դրույթներ մտցվեցին, որոնք թույլ են տալիս ստանալ գործարանները Շալմասի գնով եւ վերավաճառել եւ ուրեմն ստանալ օգուտներ։ Այդպես մենք կորցրեցինք 1500 խոշոր գործարաններ եւ ֆաբրիկաներ, որոնցից 70%-ը ռազմական արտոնաբերության գործարաններ են, դրանք մեզ շատ պետք կլինեն այսօր, որպեսզի մենք կարողանայինք գտնել ստեղծել նոր զինատեսակներ, գտնել Հայաստանի նկատմամբ կիրառող զենքերի հակաթույներ եւ այլն։ Մենք դա չունենք։ Վարչապետի պաշտոնակատարի եւ Նիկոլ Փաշինյանի ուրեմն այս երևույթների արանքում ես չեմ կարողանում տեսել, թե ինչպես է պատրաստվում Հայաստանի տնտեսական վիճակը կարգավորել, որից հետո իհարկե կստացվի նաև քաղաքական ստաբիլ վիճակ։ Մեր իշխանությունները այդպես էլ չհասկացան ժամանակակից արդյունաբերության կազմակերպման խնդիրները։ Այսօր հաջողության կարելի է հասնել միայն նոր տեխնոլոգիաների, օրիգինալ տեխնոլոգիաներ ստեղծելու ճանապարհով, որոնց մեր մոտ այդ գործով զբաղվում էր ակադեմիկոս Պարիսյանը, նաև ես։ Մենք գիտենք, որ Հայաստանը կարող է արևային տեխնիկա զարգացման բնագավառում ստանալ այնպիսի նորական առաջարկներ, որոնք թույլ կտան դառնալ աշխարհի տարբեր շուկաներ մատակարարող երկիր արևային տեխնիկայի բնագավառում։ Մասնարարպես Փարիզ Հերոնուն ուներ ծրագիր 100,000 արևային էլեկտրակայաններ, ուրեմն Չինաստան առաքելու 2 միլիոն դոլարով, դա մոտ 200 միլիոն դոլարի ծավալի աշխատանքն է։ Հիմա Կարի Կարապետյանը հակառակ ուղղությամբ աշխատում, ստեղծում են արևային էլեկտրակայաններ, որտեղ ոչ մի հայկական արտադրանք չկա։ Այդ արտադրանքները ստեղծված են տարբեր երկրում, Չինաստանում, հիմա նաև եվրոպական, ամերիկյան ֆիրմաների արտադրանք է բերում Հայաստան, ստանան էլեկտրական հուսանք։ Մեզ այսօր էլեկտրական հուսանքը այդքան կարևոր չի, մեզ այսօր կարևոր է ստեղծել աշխատատեղեր առաջին հերթին աղետի գոտում։ Սպիտակում այսօր մասսական գործազրկություն է, մարդիկ ուղղակի փախտում են երկրից։ Սպիտակի երկաշարժի գոտին մեզ համար նույնքան կարևոր է, որպես որքան եւ Ղարաբաղի խնդիրը։ Մենք այս երկու խնդիրը լուծելու համար պետք է հզորանանք, պետք է օգտագործենք մեր բոլոր ռեսուրսները, ներքին ռեսուրսները, եւ աշխարհում այսօր տնտեսություն կազմակերպվում է լավագույն ձեւ այն երկրներում, որտեղ մասսայական հետաքրքրություն կա երկրի տնտեսական զարգացման մեջ։ Ցանկացած քաղաքացի պետք է իր ստեղծագործական մոտեցումը ցուցաբերի եւ նպաստի երկրի տնտեսության զարգացման, այլապես հնարավոր չէ։ Դա համաշխարհային տնտեսության զարգացման այսօրվա հիմնական տենդենցիան է։ Մեր իշխանությունները մինչ օրս որտեգրել են ներդրումներ բերելու քաղաքականություն, ներդրումները հեշտությամբ մղսվում եւ դառնում են պարտք Հայաստանի վրա, դա ճանապարհ չէ։ Ես իհարկե չեմ խոսի իմ ծրագրի մասին, որ հակաճգնաժամային ծրագիր էր իր էությամբ եւ կարող էր ունակ սպիտակում ես պատրաստ 5000 աշխատատեղ ստեղծել եւ Հայաստանում ընդհանուր 800,000 աշխատատեղի մասներ խոսք գնում եւ ստեղծել համահայկական բիզնես, դուրս գալ միջազգային շիկաներ, ոչ թե Չինաստանից ներկրեինք ֆոտոպանելներ Հայաստան, այլ Հայաստանից Չինաստան արտահանեինք եւ DVH տիպի սարքերը եւ Հերոնու արևային ուրեմն էլեկտրակայանները։ Սա մեր մոտեցումն եւ խնդրում եմ, որ մեր վարչապետի թեկնածուները կարողանան ներկայացնել իրենց ծրագրերը, ինչպես են իրենք պատրաստվում երկիրը դուրս բերել այս ճգնաժամային վիճակից, տնտեսական ճգնաժամային վիճակից, քաղաքական իր հերթին ուրեմն կստացվի։ Սա իմ հիմնական ուրեմն ուղերձը եւ ես հիմա կոչ եմ անում մեր իշխանություններին, հատկապես հանրապետական կուսակցությանը, որ չկոտրեն ժողովրդի կամքը, ժողովրդը վերջապես ինչ որ հույսերով դուրս է եկել փողոց, պայքարում է իր երեխաների ապագայի համար։ Ես երեկ Աբովյանում տեսա դպրոցահասակ երեխաներ, որոնք ցույց էին դուրս եկել, արդեն 10 տարեկանից սկսած մարդիկ մտահոգվում են իրենց ապագայի մասին։ Չի կարելի կոտրել այդ հույսերը եւ մարդկանց մղել արտագաղթի։ Սա անմիջապես գտնվում է վարչապետ թեկնածու Կարեն Կարապետյանի եւ վարչապետ թեկնածու Նիկոլ Փաշինյանի ուսերին։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ վստահեն, որ երկրում հնարավոր է օրինականություն հաստատել եւ
երկիրը հեռու պահել կոռուպցիայից, կաշառակերությունից եւ դրա մասին արդեն կարելի է չխոսել, բոլորս բավական է մեկ անգամ գործ ունել դատական համակարգի հետ, կտեսնես դատավոր, փաստաբանների պալատ, փորձագիտական ազգային կենտրոն, ոստիկանություն, ինչ կուրկ մի կուրկ դաշիկ, մի ստրուկտուրի աշխատող, որ ոչ ոք չի կարող, շարքային հակազին չի կարող իր իրավունքները պաշտպանել այս տեսակետից։ Ես կուզել էի նաև հատուկ կարծիք հայտնել նախագահ Սերժ Սարգսյանի գործունեության մասին։ Իհարկե, ես հասկանում եմ, որ առաջին երկու նախագաները այնպիսի վիճակի մեջ դրեցին երկիրը, որ ոչ մի նախագահ ինչքան էլ ցանկանար, չէր կարող իրավիճակը շտկել։ Սերժ Սարգսյանը ես դիտակում եմ որպես ազգանվեր, քաղաքացի, քաղաքական գործիչ, ով կարողացավ արտաքին քաղաքացում տանել Հայաստանի համար շատ նպաստավոր դիրքում, եւ մենք հիշում ենք իր հոյակապ ելույթները ՄԱԿ-ի 70-ամյակի ներված գագաթն վիհաժողովում, Ստրասբուրգում, Մարսելում, ուղղակի կարելի է հպարտանալ, բայց ներքին քաղաքական հարցերում նա պարոն Սերժ Սարգսյանը թույլ տվեց բազմաթիվ սխալներ, ինքը նշեց, որ Նիկոլի հարցում երես սխալվեց, ես կնշեմ նաև մեկ ուրիշ սխալ, մենք 2008 թվականին հանդիպեցինք Սառնաղբյուր գյուղում, ծննդավայրում, ես ներկայացեցի հելուֆկացի ծրագիրը ամբողջությամբ, կարծես հավանություն տվեց, բայց հետո դարձավ այդ ծրագրի առաջին հակառակորդը, իր խորհրդականները համոզել էին, որ եթե Հայաստանում զարգանա արևային տեխնիկան, ապա ատոմակայան թույլ չեն տա կառուցել։ Դա այդպես չէր։ Հիմա ինքը արդեն 2-3 տարի հանդիսանում է արևային տեխնիկա, այսպես կոչված ջատագողը, բայց արդեն ուշ է։ Մենք մեր աշխատանքները իհարկե ցանկանում ենք անել Հայաստանում, բայց հիմա ստիպված ենք նաև մտածել արդյերկում կազմակերպելու համար։ Ես մեկ անգամ եւս կոչ եմ անում մեր քաղաքացիներին, ուրեմն շարունակել իրենց պայքարը, երկիրը ազատագրելու այն ուժերից, ովքեր դրածոններ են Ռուսաստանի, Ամերիկա, չգիտեմ որտեղի դրածոններ են, եւ ձայն տալ պաշտպանել այն մարդկանց տեխնացիոնը իշխանական ուղղակներում, որոնք հայամետ գործիչներ են։ Ռուսամետ կամ ամերիկամետ գործիչներից մենք օգուտ ստանալ չենք կարող։ Մենք պետք է հայամետ գործիչներ, եւ հույս ունեմ, որ մեր ժողովուրդը այնքան գիտակցություն ունի, այնքան նվիրված է իր երկրին, որ կարող է այդքան էլ տարբերակել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։